Երևանում չեն դադարում վարչապետի հրաժարականի պահանջով անհնազանդության ակցիաները։ Իրականացված արժանապատվության երթի ժամանակ Սայատ-Նովա Չարենց խաչմերուկից բերման է ենթարկվել Հոյիդա անդամ Գեղան Մանուկյանը։ Քիչ ուշ ոստիկանության աշխատակիցները բերման ենթարկեցին նաև Հոյիդա Գերագույն մարմնի ներկայացուցիչ Իշխան Սաղաթելյանին։ Չնայած բերման ենթարկված բազմաթիվ քաղաքացիների երթն այնուամենայնիվ շարունակվեց։ Բարգավաճ Հայաստան կուսակցության անդամ Արման Աբովյանի խոսքով վարչապետը կորցրել է ժողովրդի անունից խոսելու իրավունքը, ուստի պետք է հեռանա։ Գիտեք, խորհուրդ կտամ վարչապետին պատուանից մի հատ նայի եւ մի հատ հարց պարզապես։ Երբ որ 6 պատով ոստիկաններով եւ անվտանգության աշխատակիցներով շրջապատված եւ ավտոմատները պատուանից հանած իր սենց թիկնազորով պատտվում է, ինքնա խոսում, ինքը կորցրել է իրավունքը ժողովրդի անունից խոսել, վերջ։ Դուք տեսնում եք նրանց հրճվանքը, նրանց պահվածքը, այսինքն մենք ինչա ամբողջ կյանքներս պետքա Թուրքիա առաջ կզած ման գանք ժողովուրդ, մի հատ խելքի եկեք, սթափվեք, չի կարելի, չի կարելի, ուղակի չի կարելի։ Ընկելենք մի հատ հիմար խմբակի ձեռքը եւ բոլորը սաղ ազգը դժումա, արդեն հարցը գնում Սյունիքը հանձնելու մասին, սրանք դեռևս ինչ որ բաներ են փորձում անել, արդեն թուրքական պետական հերոստանկերությամբ ցուցադրում են քարտեզ, Հայաստանի քարտեզը, որտեղ չկան մեր Հայաստանի հանրապետության Սյունիքի մարզը, Վայոց ձորի մարզի մի հատված, Գեղարքունիքի մարզի մի հատված, եւ ուր են գնում ժողովուրդ, ինչ են ուզում, ուզում եք թուրքը գա հասնի ստեղ, մեր տեղը թուրք կանգնած լինի։ Ցուցարարների քայլերթը շարունակվեց դեպի կառավարության շենք, որտեղ եւս բարձրացվեց քաղաքացիների բողոքի ձայնը։ Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանի հրաժարականի պահանջով իրականացված արժանապատվության երթն ավարտվեց Ֆրանսիայի հրապարակում։ Դավաճան Նիկոլի համանով մեր ընկերներից շատ-շատերի, մի քանի հարյուրների բերմանը ենթարկել ոստիկանության բաժիններ։ Այս քայլով Նիկոլ Փաշինյանը փորձում է ջրատել մեր պայքարը, բայց արդյոք կստացվի նրա մոտ կասեցնել մեր պայքարը։ Մենք անդրդելի ենք և մենք անպայման հաղթելու ենք։ Ժողովուրդ, այս պահին ոստիկանության բաժնում է գտնվում Պաշտպանության ներկայացուցիչ Իշխան Սաղաթելյանը և մեր մնացած բոլոր ընկերները։ Եկեք բոլորս ողջունենք նրանց։ Դատապարտ իշխանությունները փորձում են մեր շարժմանը տալ քաղաքական ենթատեքստ։ Սա զուտ քաղաքական պայքար չէ, սա պայքար է հանուն Հայաստանի Հանրապետության։ Zaruisa.
Սահակյան Հայկ Սուքեսյան, Կարեն Պետրոսյան, Երկիրն Այսօր։